Բարիկեսօր, եթերում ամբել լրատվականն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վակես Սաբուրթալոյի ոստիկանությունում Վակեի այգում դեղի ունեցած միջադեպի առնչությամբ հարցաքննությունները շարունակվում են։ Երեկվանից հարցաքննվում են Green Service Plus-ի տնօրեն Լաշա Փուրցխվանիձեն և Թբիլիսի քաղաքապետարանի շրջակա միջավայրի պահպանության ծառայության ղեկավարը։ Գիգա Գիգաշվիլին ասում է, որ Վակեի այգում շատրվանի հանձնումը տեղի ունեցել փորձաքննության հիման վրա։ Նրա խոսքով շատրվանը մի քանի անգամ փորձարկվել է և որևէ թերություն չի հայտնաբերվել։ Մինչդեռ Փուրցխվանիձեն արել է կարճ մեկնաբանություն. Այո, ես պատասխանատու եմ։ Բացի այդ, Վակես Սաբուրթալոյի ոստիկանությունում հարցաքննություն է տեղի ունեցել Green Service-ի ընկերության ներկայացուցիչների, քանի որ Վակեի այգում վերականգնողական աշխատանքները իրականացրել է Green Service-ը։ Վակեի այգում տուժած երեխաներից մեկը գտնվում է Նյու Հոսպիտալի վերականգնողական բաժանմունքում վերակենսապահովման սարքի միացման տակ։ Բուժումը շարունակվում է։ Բժշկի խոսքով կարևոր է, որ առաջին 24 ժամվա ընթացքում առողջական վիճակը չի վատթարացել։ Բացի այդ, ինչ վերաբերում է երեխային արտերկիր տեղափոխելուն, ըստ բժշկի, փոխադրման ժամանակ որոշակի ռիսկներ են իհայտ գալիս, քանի որ երեխան միացված է կենսապահովման սարքին, սակայն անհրաժեշտության դեպքում իհարկե տեղափոխումը չի բացառվի։ Վակեի այգում տեղի ունեցած դեպքի հետևանքով մահացած դեռահասի ծնողների և հարազատներին ցավակցական խոսքերը հղում Համայն Վրաստանի կաթողիկոս Պատրիարքի Իլիա II-ը։ Պարոն Դավիթ Տիկինանն է, մեր սրտի ցավը մեծ է այսօր տեղի ունեցած ողբերգության պատճառով։ Մենք աղոթում ենք փոքրիկ Մարիտա Մարիամի մահվան վարհոգու համար, որպիսի Տերը հաստատի նրան իր թագավորության մեջ և ձեզ տա ուժ դժվարությունները հաղթահարելու համար, որը իրականում մահ չկա, քանի որ մահը նոր հավերժական ճշմարիտ կյանքի սկիզբն է, որը միայն ժամանակավորապես կբաժանի ձեզ մեր սիրելիներից։ Գլխավորը այն է, որ մենք կարող ենք քայլել Աստծո ճանապարհով, աղոթում ենք Մարիտա Մարիամի համար, Աստված ձեզ օգնական, ասված է Պատրիարքի ցավակցական նամակում։ Դեռահասի մահվան կապակցությամբ իր ցավակցությունն է հայտնում նաև Վրաստանում ԱՄՆ-ի դեսպանությունը։ Ջազի կվինտետի ամենօրյա համերգը Թբիլիսիի պետական կոնսերվատորիայում և հոկտեմբերի 16-ին Թելավի երաժշտական դպրոցում այլևս չեն կայանա։ Մեր խորին ցավակցությունն ենք հայտնում 13-ամյա Մարիտայի ընտանիքին, ընկերներին և դասընկերներին։ Մենք միանում ենք ողջ Վրաստանին, որ միասին սգում է այս ողբերգական կորուստը։ Հուսով ենք, որ տուժածները լիովին կապակինվեն։ Մենք հաղորդում ենք նրանց համար, ասված է դեսպանության Facebook-յան էջի հայտարարության մեջ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Դարին Թագի հետ։ Ինչպես հայտնում է Վրաստանի վարչապետի մամուլի ծառայությունը, հանդիպմանը քննարկել են Վրաստանի և մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության միջև համագործակցության առաջնահերթ ոլորտները, ինչպես նաև ընթացիկ և ապագա նախագծերը։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենին բարեփոխումների օրակարգի իրականացման գործում Վրաստանի կառավարության աջակցության համար և նշել, որ Վրաստանը զգալի առաջընթաց է գրանցել մտավոր սեփականության պաշտպանության ոլորտում տարիների ընթացքում։ Հանդիպմանը նշվել է, որ Վրաստանի ակտիվորեն ներգրավված է մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կենտրոնական Եվրոպայի և Բալթյան երկրների տարածաշրջանային խմբի աշխատանքներում և հաջողությամբ ավարտել է նշված խմբի համակարգումը 2017 և 2021 թվականներին։ Նշվել է նաև, որ կենտրոնական Եվրոպայի և Բալթյայի երկրների տարածաշրջանային խմբում աշխատանքը նոր հնարավորություն է ստեղծել Եվրամիության փորձի փոխանակման համար։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ավանդական տեսաուղերձում շնորհակալություն է հայտնել 143 պետություններին, որոնք աջակցել են ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բանաձևը։ Նրա խոսքով աշխարհը տեսնում է այն ֆարսը, որը Ռուսաստանը կազմակերպել է օկուպացված տարածքներում։ Հիշեցնենք, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի արտահերթ նստաշրջանում 143 կողմ և 5 դեմ ձայներով քվեարկել են Ռուսաստանի կողմից Ուկրաինայի օկուպացումը դատապարտող բանաձևին։ Բանաձևին դեմ են քվեարկել Ռուսաստանը, Բելարուսը, Հարավհյուսիսային Կորեան, Սիրիան և Նիկարագուան։ Ձեռնպահ է մնացել 35 անդամ։
Ucraina e glăcavor stabil terecanu, mengfercin că s-a ժամում Ucraina e zimvat ujere grohele în hakarakorti, kentro nacman tasna in vaj. Rusakan banaka ci datarec num hartira in harca cum nere care vor ien hakarutsvatsk neri vera. Vercin ore Kievi marzi nali vaikovi brodi bnakavarum, inch pes naev Nikolaevum, ev Nikopolum, vnasvel en obiectner, ev tujer hava bnakichner. Harțacum neri jamana cocta gurzvele inch pes tevavor, a impese la aviațion, hârtirner, ev anotaciu, târcioc, sarker, călhavoștabid, vialnerov, vercin, ksancior jamum, rusa cambana, că iercu hârtirain, ev tasnăveț o tain harvață, hasrel, Ucraina, itarațcum. Մինչդեռ Ռուսաստանի Դաշնության քննչական կոմիտեն հայտարարում է Ուկրաինայի զինված ուժերի կողմից Բելգորոդի շրջանում զինամթերքի պայթյունը հանգեցրել է զոհերի։ Ինչպես գրում է ռուսական լրատվամիջոցները, Ռուսաստանի քննչական կոմիտեն հայտարարել է, որ զինամթերքի պահեստի պայթյունը տեղի ունեցել Բելգորոդի շրջանի Օկտյաբրսկայում։ Բացի այդ, ռուսական հակաօդային պաշտպանության համակարգը Նովոսկլոսկի մարզում հրթիր է խոցել, որի Բեկորները վնասել են էլեկտրահաղորդման գծերը, ինչի պատճառով էլ գնացքների երթևեկությունը դադարեցված է։ Ռուսական շուկան լքում է եւս մեկ ընկերություն, այն կատնամթերք արտադրող ֆրանսիական Donan ընկերությունն է, Danone ընկերությունն է, ընկերության հայտարարության մեջ նշվում է, որ Ռուսաստանում Danone-ի արտադրությունը կփոխանցվի այլ ընկերությունների։ Հնարավոր գործարքի արժեքը կարող է կազմել 1 միլիարդ եվրոյի։ Ռուսաստանում Danone-ը արտադրում է այնպիսի ապրանքանիշների արտադրանք, ինչպիսիք են Prostakvashina-ն, Rastishka-ն եւ Activia-ն։ Եվ վերջում վրաց ուղեփար եկեղեցին այսօր նշում է 12 սուրբարաքյալների միաբանությունը Սվեթի Ցխովլոբան տոնի կապակցությամբ Սվեթի Ցխովլոբայի տաճարում ժամը 10-ից պատարակ է մատուցվել, որին մասնակցել է Վրաստանի համայն կաթողիկոս պատրիարք Իլիա II-ը։ Այս պահի համար այսքանն էր, Մուամբեն կվերադառնա ժամը 6-ին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ երկու շաբթի օրը, ցտեսություն։